գաղտնիք չէ, որ շատ համայնքապետեր չարաշահում են իրենց պաշտոնը և իրենց պաշտոնը օգտագործում են անհասկանալի և անընդունելի եկամուտներ ունենալու համար։ Սկսած նրանից, որ տարբեր այսպես խորամանկություններով, տարբեր բաներով օտարում են համայնքներին պատկանող հողերը, որ անազնի վերաբերմունք են ցուցաբերում համայնքային բյուջեների նկատմամբ։ Եվ չմանրամասնեմ, որովհետև ինձ համար շատ տհաճ է այս խոսակցությունը։ Մի բան եմ ուղղակի ուզում ասել։ Մենք մինչև հիմա շատ ներողամիտ ենք եղել համայնքապետերի նկատմամբ։ Ներողամիտ ենք եղել, որովհետև համարել ենք, որ պետք է կայանա, այս ինստիտուտը պետք է կայանա և այս ընթացքում հնարավոր են որոշակի այսպես վատ դրսևորումներ։ Ուզում եմ բոլորի, ոչ մեկին ես չեմ վախեցնում, ուղղակի ուզում եմ բոլորի զգուշացնել։ Եթե որևէ մեկը պետք է ես գործերով զբաղվի, ավելի լավ գնա ուրիշ տեղ աշխատի։ Մենք պատրաստ ենք, անկեղծ եմ ասում, պատրաստ ենք մեզ աչքի լույսի պես ձեզ վերաբերվել։ Մենք պատրաստ ենք մեր հնարավորությունների սահմանում օգնելու, լինի դա անձնական, թե համայնքային, բայց մենք պատրաստ չենք տեսնելու, թե ձեզնից ոմանք ինչպես են մեր բնակչության հողերը տանում իրենց տուն, ամոթա